2025 թվականի հունիսի 27-ին PEN Armenian թվով կհեռարձակվի հայկական «Վերջին զանգը» սերիալի սպասված 122-րդ սերիան, պատմություն, որը շարունակում է գերել հանդիսատեսի սրտերը իր անկեղծությամբ, դրամատիզմով։ «Վերջին զանգը» առանձնանում է այլ սերիալներից խորը դրամատիզմը ջերմ պահերի հետ համադրելու ունակությամբ։ Սյուժեն, որը սկսվել է դպրոցական արարողության ժամանակ սիրո ռոմանտիկ խոստովանությամբ, վաղուց վերածվել է բարդ կոնֆլիկտների, զգացմունքների ցանցի։ 122-րդ սերիայում, եթե դատենք թրեյլերներից, մեզ սպասվում է նոր շրջադարձ։ Հերոսները կբախվեն նոր խոչընդոտների, որոնք կփորձարկեն նրանց կայունությունը, հատկապես գրավում է դերասանական խաղը։ Արտաշես Ալեքսանյանն ու Էմմա Մանուկյանը ստեղծում են այնպիսի քիմիա, որից անհնար է կտրվել։ Յուրաքանչյուր սերիա, ներառյալ առաջիկան, սցենարիստների վարպետության արդյունք է, որոնք հմտորեն հավասարակշռում են լարվածությունն ու հույսը։ Այս սերիալը հայկական հեռուստատեսության իսկական գոհար է, նոր սերիան միայն ամրապնդում է նրա կարգավիճակը։ Եթե փնտրում եք նախագիծ, որը ստիպում է մտածել, զգալ, «Վերջին զանգը» ձեր ընտրությունն է։ Բաց մի թողեք հունիսի 27-ը PEN Armenian թվով։ Կլինի գրավիչ։